Պարոն Մուրադյան, նախ կցանկանայինք մի փոքր խոսել գիտաժողովի մասին, ինչով եք դուք սա կարևորում եւ ինչ առավելություն կամ նշանակություն այն կտա։ Գիտաժողովը բնական է եւ անհրաժեշտ, որովհետեւ պարզապես չէր կարելի Վահան Տերյանի ծննդյան 140-ամյակի իրողությունը շրջանցել կամ թողնել սովորական ընթացքի եւ Հայաստան աշխարհի գրականագետների վերաբերմունքը այստեղ պիտի արտահայտվեր։ Ոմանք զեկուցում պիտի կարդան, ոմանք ունկնդիր պիտի լինեն, ոմանք գրավոր կարտահայտվեն ինչպես ես, բայց սա պարտադիր էր եւ այս միջոցառումն էլ տեսեք սկսվել է Տերյանի ենթադրյալ գերեզմանին ծաղիկներ խոնարհելով։ Եվ սա էլ հարգանքի տուրք է մեր մեծ բանաստեղծի հասցեին, մենք Տերյան ասելով հասկանում ենք նրա միայն մեղ աշտանային, գարնանային, սիրո երգերը, բայց չենք խորանում նրա ստեղծագործության բուն էության մեջ։ Նա մի ամբողջ դարաշրջան բացեց մեր գեղարվեստական մտածողության մեջ եւ դա առաջինը ժամանակին նկատեցին ավագները Հովհաննես Թումանյանն ու Ավետիք Իսահակյանը։ Նրանք ճիշտ արժևորեցին, բայց եղան նաեւ մարդիկ, իսկ այդ տեսակ մարդիկ ամեն ժամանակ լինում են, մեծերի կողքին միշտ լինում են չարամիտներ, տկարամիտներ։ Եղան մարդիկ, որ ասին, թե Տերյանը էությամբ հայ բանաստեղծ չէ։ Հեղինակավոր մանկավարժ մտավորականներ էին, ասենք Մամրե Մատենջյանի նման մեկը, որի խոսքի ազդեցությունը բնականաբար նկատվեց նաև ավելի մեծերի, ավելի տաղանդավոր մարդկանց խոսքի վրա։ Բայց Թումանյանը եւ Իսահակյանը առաջինը կանխեցին այդ տեսակ երևույթները եւ ոգով էությամբ հայ բանաստեղծ Վահան Տերյանը հարկադրված էր իր ժամանակակիցներին եւ հաջորդներին, հատկապես այսօրվա սերունդներին, հիշեցնել, որ նյութական հայրենիքի կողքին կա նաեւ հոգեվոր հայրենիք։ Այդ հոգեվոր հայրենիքն է հավիտենական մնայունը, որտեղ Տերյանը բանաձև է ստեղծել մեզ համար, սերունդների համար։ Նյութական բոլոր կորուստները հնարավոր է փոխհատուցել, հոգևոր կորուստներն են անհատուցելի։ Այսա բանաձև է, որ պիտի սերունդները միշտ աչքի առաջ ունենան իբրև գործունեության ուղեցույց, ապրելու բանաձև։ Այս է Տերյանը մեզ համար եւ նրա երկիր նայիրի գաղբարախոսությունը, երկիր նայիրի բանաստեղծական շարքը, բանաստեղծություններ, որոնք սխալ մեկնաբանվել են, ժամանակին խեղել են Տերյանին, օրինակ տեսեք մի բանաստեղծություն, ոչ ավել, ոչ պակաս։ Այն ժամանակ, երբ Մոսկվայում եւ Ռուսաստանում խանդավառված էին համաշխարհային հեղափոխության զառանցանքով, Վահան Տերյանը այն ողջամիտ հայ մարդն էր, որ աշխատելով համառուսական կենտգործկոմում կարևոր պաշտոն ուներ, ազգությունների գործերի կոմիսարի տեղակալն էր, Վարլամ Ավանեսովի տեղակալն էր, իր գործունեությամբ նա կարողացավ շատ բան արել Հայաստանի համար։ Բրեստ-Լիտովսկի հաշտության պայմանագիրը կնքելու մասնակիցներից մեկն էր, բայց ասում էր, այս ինչ եք անում, դուք ոչնչացնում եք իմ երկիրը, իմ ժողովրդին։ Եվ այսօր շատ գաղտնիքներ կան, որ նույնիսկ հիմա մարդը վախենում է, ոչ թե վախենում է իրական իմաստ, երկյուղում է, ասի թե չասի։ Հիմա ասեմ թե չասեմ, Տերյանի բանաստեղծությունը, որ ուղղված էր այդ կարգի մարդկանց դեմ, մեր Տերյանագետներից ոմանք չարաշահելով վերագրեցին ուրիշ բանի։ Տերյանին դուրս բերին հակադաշնակցական այն դեպքում, երբ Տերյանը կենտգործկոմի անդամ դինելով իմացել էր, որ Մոսկվայում 3 դաշնակցական գործիչների պիտի գնդակահարեն լուսադեմին։ Ինքը փրկել է նրանց օգտագործելով իր մանդատը, իր վավերագրերը։ Եվ հետո, երբ որ բացահայտ ասել է, չեմ հավատում ճիչերին ձեր ցնծագին, այն սա է համաշխարհային հեղափոխության
զառանցանքը, որ ճիչով ասում էին, չէ՞ ամեն մեկը շուտով կլինի համաշխարհային հեղափոխություն, շուտով մեր ոգևորված բանաստեղծիկներն էլ գրում էին, շուտով կդառնա աշխարհն ամբողջ խորհրդային եւ հրահան կտա միջազգային ցեկան։ Դու գիտեք ինչ է սա։ Սա ինձ այդ զառանցանքի արտահայտությունն է։ Իստերյանը գրել էր. չեմ հավատում ճիչերին ձեր ցնծագին ու խանդավառ աղմուկներին այս շփոթ գաղտնի մի թույն կեղեքում է իմ հոգին եւ ձեր խինդը սարսեցնում է որպես բոտ ով է պաշտպան հիմա երկրին իմավեր ով է թարգման մեր դարավոր տանջանքին